ախր եթե որևէ բան չի ման ասել, հաստատ դպրոցում ինչ որ բանի հայ գրականության դասին կամ պատմության դասին, եթե դու էլ չէ համադասարանցիդ ինչ որ մի ոտանավոր ասել է կամ ինչ որ մի պատմություն պատմել է, էլի։ Գոնե տպավորված կլինի, չէ։ Գոնե ոտանավորներից ես չեմ հասկանում, սենց միանգամից ոնց կարող էին վերցնել գաղափարապես այսպես շուռ տալ, էլի մարդկանց, որտեվ մեզ այնպես են դաստիարակել, որ տղամարդիկ գնացել են պատերազմ հայրենիք պաշտպանելու, կանայք թիկունքում են եղել եւ շատ ավելի մեծ գործ են արել, դաստիարակել են զավակներ, տղաներ, որոնք պիտի կռվեն, այդպիսի երգեր ունենք, արի իմ սոխակը, մյուսը պարտադիր չի ոգեշունչ երգերը լինեն, էլի։ Մայրը որդուն միշտ այդ երգերն է երգել։ Կամ այնպիսի դուստրեր, որոնք պետք է գիտեն, որ պիտի ամուսնանան, սերունդ շարունակեն, երեխաներ ունենան, վերջապես եղել է գաղափարային մտածողություն, չի եղել ես իմ անձը ինձնից հետո ջրհեղեղ, բայց դու մոռանում ես շուրջը ամբողջությամբ է դա, իշխանությունը, երբ որ այս իշխանությունը նոր էր եկել, ասում էին կառավարության ծրագրի մեջ կա երջանկության մասին հատված եւ անհատի երջանկություն, քարոզչությունը գնում էր անհատի երջանկության վրա, ոչ թե ընտանիքի, ոչ թե միության, ոչ թե խմբերի, ոչ թե ազգի, ընդհանուրի, այլ անհատի։ Դե հիմա անհատի քարոզչությունը տեսուր է բերում։ Բայց պարզ է, չէ՞ որ սա կառավարության ծրագրի դրույթի կատարում չի։ Դա շատ լուրջ հատուկ է, այո, շատ։ Սա լուրջ արժեհամակարգի, այո, քանդում են արժեհամակարգի զրոյացում։ Արժեհամակարգի եւ գիտեք ինչ կա, այդ ամեն ինչը պրոյեկտվեց ընտանիքների վրա, հենց նույն երկրի ղեկավարը բարբերաբար նշելով, որ մենք քաղաքացիական ամուսիններ ենք, մենք եկեղեցով չենք բանը, գիտեք, այսպես մենք խոսում ենք, բայց դա իրականում շատ մեծ ազդեցություն ունի։ Հիմա շատերը ասում են, հա լավ, հիմա ինչ պարտադիր է այդ, հիմա մեկը թող սենց, մեկը թող նենց, այս ամեն ինչը իրապես քանդել է այդ նաև ընտանիքի գաղափարը, մոր գաղափարը, ինչպես Եկեք մենք բաժակով վերցնենք։ Եվ բնականաբար, որը հետո գալիս հասնում է անմիջապես ոսկորներիդ, բջիջներիդ ինքնությանդ, որի անունն է հայրաքելական եկեղեցի, հա։ Սա վերջին ակորդն է, որին հասել են արդեն։ Ես էլ հավելեմ, նախ շնորհավոր նորից։ Շնորհավոր Ալլա ջան, եւ մեր բոլոր հեռուստադիտողներին, մեր հետևողներին։ Բոլորիդ ենք շնորհավոր։ Զախկած գարուններ, լիքը սեր, ժպիտ։ Եվ ներսից եկող ժպիտ, ներսից ժողովուրդ։ Դե դա հենց այնպես չի լինում։ Այո, ֆեյք երջանկության կռիվ չտանք։ Ես ուզում եի ասել, որ պետության եւ ազգի հիմքը ընտանիքն է։ Այդպես են մեզ ամեն դեպքում դպրոցում, ընտանիքում, միջավայրում, ես էլ գյուղական միջավայրում եմ մեծացել, պարտադիր չէր, որ մեզ խոսքով դա ասեին, մենք տեսնում էինք այն ինչ որ կար։ Ընտանիքն է շատ կարևոր, եկեղեցին, որը որ պետականություն չենք ունեցել հազարամյակներ դարեր առաջ եղել է, ես ապշում եմ, որ մեկ բաներ եմ լսում եմ, որ ասում եմ, սրանք մարդ չեն լսել, չեն կարդացել, հեչ որ չի, ասում եմ, էլի կարող է դասարանիդ աշակերտուհուն ընկերուհուդ լսեիր մի բան, ասես մտներ էլի ուղեղիդ մեջ։ Մեկ էլ բանակը, որ այդ 3 կառույցներն են, որոնք մենք պարտավոր ենք էլի ինչ որ մանր բաների հետևից չընկնել, չկարչել, չքանդել, որտեվ եթե վերջին հույսն է արդեն ոնց որ եկեղեցին, եթե Աստված ոչ անի, չնայած ես գիտեմ, որ Աստծո տունը չի կարող քանդվել, բայց ժամանակներ են էլի, հետո էլ ասում են ցեղասպանությունը ոնց եղավ, այսպես եղավ էլի, բոլորս չհամախմբվեցին, էլի մի, չգիտեմ, Վանում կռիվ էր, Սասունցին իր համար ապրում էր, ասում են մեզ չի հասնի, ոնց որ եւ հիմա Արցախում կռիվ էր, ասում են մեկա մեր մոտ չի ու սենց այդպես է եղել, մեր մեծահարուստները նորից մտածել են, որ իրենք բիզնեսներ ունեն, իրենց ոչ ոք ոչինչ չի ասի, Այնքեղ ժողովուրդն էլ մտածել է, որ հիշում եք այդպես պատմություններ կան, հիմա չեմ հիշիվ հատկապես որն եմ կարդացել, բայց հիշում եմ այդպիսի մի պատմություն, որ տանում էին անապատով, ասում է ոչինչ, մեզ տանում են լավ տեղ, մեզ ասել են տանում են լավ տեղ, ասենք ոնց կարելի է այդքան միամիտ լինել, այդքան հավատալ ուրիշին, բայց ներսում ինքդ քո հայրենակցին, քո ընկերոջը, քո ծնողին, ինչ ասեմ, քո գոլեգային չլսել, չհավատալ, չընդունել, բայց թշնամու ասածը ընդունել հալած յուղի պես։ Դրա համար էլ եղել է ցեղասպանությունը։
Ինչ տարբերություն։ Մենք մեր պատմությունից դասեր չենք քաղում, ամենացավալի բանը դա է։ Եվ մեր մեծերը են հենասյուները, որոնք եթե չլինեին, ասում եմ, շենքի հիմքը որ գցում ես, չէ, հենասյուները, լավ, նարեկացուց չսկսեմ այդ, գանք դեպի մեր օրեր։ Նույն Նժդեհը, Անդրանիկը, Համոսահյանը, Սևակը, չէ՞ որ այդ անլռելի զանգակատունը, որ ասում եմ, ուզեցին մեկ հայ թողնել եւ այն էլ թանգարանում։ Այդ դասը անցած մարդ է, անգիր հիշում եմ ծայրից ծայր ես այդ բանաստեղծությունը, էլի։ Այդ որ դու կարդում ես, դու քո մեջ անալիզ չես անում, ես ինչա ուզում ասել, էլի։ Միշտ այսպես մեսիջ են թողել, միշտ մեզ թողել են այդ նկարչության միջոցով, նկարների միջոցով, բանաստեղծության երկերի։ Մի ողջ ժառանգություն ունենք, որ ամենը դրա մասին է, այո։ Միասին լինենք, միասին, ընդհանրապես սա է պետք։ Ոչ մենք ամեն մեկս անհատներ ենք։